Բայց երկու հարգելի հեռուստադիտողներ, եթերում ես եմ եւ խոսելու ենք մշակույթից, մեր մշակութային արժեքներից, այն ամենից, ինչը փոխանցվում է սերունդներին։ Եվ այսօրվա հյուրս տաղանդավոր նկարչուհի, Նկարիչների Միության անդամ 1984 թվականից ի դեպ Զարուհի Մուրադյանն է։ Արձեստիկին Մուրադյան, եւ շատ շնորհակալ եմ հյուրս լինելու համար, նախ ինչպես եք։ Մտահոգ։ Ինչով եք մտահոգ, Տիկին Մուրադյան։ Դե, անկեղծ ասեմ, ամեն ինչով, Հայաստանի վիճակով։ Ես նույնիսկ մտածում էի, արդյոք այսօր ինչ-որ մեկին այս մեր իրականության մեջ հետաքրքրելու է, ասենք, Նկարիչների Միության շենքը, կամ մեր հանգստյան տունը, կամ Գրողների Միության շենքը, բայց դե չխոսել էլ չեմ կարող, որովհետև այնպիսի աննախադեպ իրադարձություններ են ծավալվում, որ դրա մասին պետք է անպայման խոսենք։ Գիտեք, ես չափազանց շնորհակալ եմ ձեզ արձագանքի համար, որովհետև պիտի ասեմ, որ բազմիցս անդրադարձել եմ Նկարիչների Միության, Գրողների Միության շենքի այս խնդրին, եւ բազմիցս հրավիրել եմ տաղավար ներկայացուցիչներին, կարծես բոլորը մերժել են, բոլորը չեն ցանկացել ներկա գտնվել, խոսել, ասել են դեռ չգիտենք դրեվալ են։ Դուք այն բացառիկ մարդկանցից եք, ով խնդիրը բարձրաձայնելու, չվախենալու և պարզ երեսին տեսախցիկի առջև արտահայտելու ուժ ունի։ Եվ ես շատ ուրախ եմ, որ դուք այսօր այստեղ եք։ Ես իմ քաջ հայրիկին եմ քաշել։ Իսկապես, կանադան դուգն կասեի։ Որովհետև Տիկին Մուրադյանը խոսել եւ ոչինչ չձեռնարկելը, դա խոսում է նրա մասին, որ հերթական զրուցարանում բողոքողների շարքին պատկանում։ Այո, պարզապես պատերի տակ բողոքում ենք եւ անցնում առաջ։ Բայց ես կպատմեմ, թե մեր միությունը ինչ մեր ամբողջ հանդիպումը դա է, այո, ինչ միջոցառումներ է ձեռնարկել։ Լավ, եկեք սկսենք սկզբից, այն պահից գարնանը, երբ որ հանգարցակի Նկարիչների Միության քարտուղարությունը ստանում է նամակ, որ մեր շենքերը անօրինական են գրանցվել կադաստրի կողմից, եւ որ գործը գնացել է դատախազություն։ Արդեն գնացել է դատախազություն, եւ դատախազությունը կարծես նույն ես։ Իդեպ ասեմ, որ դուք տեղյակ չեք եղել այդ ամենին, այո։ Այո։ Որ գործերը գնացել են դատարան այ հոկտեմբերի 30-ին, սույն թվականի գարնանը մենք ստանում ենք հոկտեմբերի 30-ին, լինելու է գրավոր ընթացակարգով նիստ։ Այո։ Գրավոր ընթացակարգը երկու բառով բացատրեմ։ Դա նիստ չի, դա դահլիճում տեղի չի ունենում։ Այսինքն, ինչ որ վարչական խնդիրներ, փոքր-մոքր վարչական խնդիրները, նոր տեսակ է դա դատական, ուրեմն, բանի, պրոցեսի, դատավորը ստանում է փաստաթղթերը, նստում է իր սենյակում, ուսումնասիրում է փաստաթղթերը եւ կայացնում իր որոշումը առանց կողմերի լսելու, առանց փաստարկների, առանց բողոքների եւ այլն։ Գիտեմ, որ միանգամից մեր վարչությունը, մեր քարտուղարությունը դիմում է փաստաբաններին, մենք ունենք մի քանի փաստաբան, հիմնականում Կարեն Մեջլումյանն է մեր գործերով շատ խորացած զբաղվում։ Այո։ Եվ ուրեմն նախ առաջի բողոքը, որ ինչու գրավոր ընթացակարգով մենք ուզում ենք մասնակցենք, մենք ուզում ենք փաստարկներ ներկայացնել, այո։ Հետո մենք իմանում ենք, որ նույն process-ը տեղի ունենում Գրողների Միության հետ, Կույրերի Միության հետ։ Կույրերինը նորը նորաձև, սկզբից ուրեմն Նկարիչների Միության շենք, Նկարիչների Միության հանգստյան տներ, Ծաղկաձոր եւ Շորժա, Գրողների Միության շենք, Բաղրամյան փողոց, հա, նշեմ, Նկարիչների Միության շենքը գտնվում է Աբովյան փողոցի վրա, կինո Մոսկվայի կողքը։ Շատ սիրուն շենք է, շատ մարդկանց երևի դուր է գալիս եւ աչք են դրել վրան, այդպես ասենք։ Այո, ճիշտը խոսենք, այո։ Այո։ Հա, իմանում ենք, որ Գրողների Միության շենքի վրա են սև ամպեր կուտակվել եւ իրենց հանգստյան տան վրա Ծաղկաձորում, այսինքն Բաղրամյան փողոց եւ Ծաղկաձորի կենտրոնում հինավուրց երևի 50 տարի գործող հանգստյան եւ ստեղծագործական տները, ստեղծագործությունը Շորժայի նույնն է, ես իմ ամբողջ նկարչական կարիերան սկսել եմ Շորժայից, մեր բոլոր նկարիչները Շորժայում հանգստանալով նկարել են։ Շորժայում սերունդներ են ծնվել, մեծացել, ես դա լավ գիտեմ, այո։
Այո, մի քանի սերունդ նկարիչների շորժայում սկսել են նկարել։ Ես հիշում եմ, երեխեք կային, որոնք ծնողների հետ նկարիչ գալիս էին, եւ հենց շորժայում սկսում էին նկարել, որտեղ այնտեղի բնությունը, այնտեղի այնպիսի գեղեցկությունը։ Լավ, անցենք այդ լիրիկականը, անցնենք Միկոն։ Դրանից հետո, ուրեմն, տեսնելով, որ նախ գրողները համագումար արեցին, ես ճիշտ ասած հիմա չեմ հիշում, բայց վճռական ինչ-որ որոշում կայացրեցին, որ իրանք դեմ են, որ իրանք բողոքարկելու են եւ այլն եւ այլն։ Դրանից հետո մենք հրավիրեցինք, չնայած նկարիչները քանակով շատ ավելի շատ են եւ շատ բարդ է հրավիրելը, որտեղ շրջաններից են գալի։ Մենք հրավիրեցինք նկարիչների միության մեծ համագումար, որին ներկա էր ԿԳՄՍ-ն նախարար Ժաննա Ալեքսանյան։ Ալեքսանյան, չէ՞։ Անդրեասյան։ Անդրեասյան, ներողություն։ Հազար ներողություն։ Ոչ։ Արդեն դատարանի ուրեմն արդեն խոսակցությունները գնում են, մենք թղթերը ստացել ենք, դատարան, դատ, դատախազություն, եւ հանգարց Ժաննա Անդրեասյանը դուրս է գալիս ամբիոն եւ ասում եւ բացի որ ոնց են իրան գնահատում մշակույթը եւ այլն եւ այլն, ինչ կարեւոր է այս ամենը, որ մենք ամեն ինչ կանենք, որ այս բանը տեղի չունենա, որ նկարիչները չզերկվեն իրանց ցուցասրահներից, եկեք նստենք քննարկենք։ Երբ որ ինքը ասաց եկեք նստենք քննարկենք, ես սպասում էի, տեսնեմ ինչ խոսակցություններ են լինելու։ Ես դուրս եկա ամբիոն եւ ասացի, որ ես արդեն խոսել եի իրավաբանների հետ եւ փաստաբանների հետ, որոնք ասցին, որ ստե ոչ մի իրավական խնդիր չկա։ Այո, ստե իրավական խնդիր չի քննարկվում։ Ասացի, այստեղ իրավունքի հարց չկա, սա բացառապես քաղաքական որոշում է։ Սա արդեն տեղի ունեցել գառնան սրացումները, ուրեմն կրթական համակարգի շուրջ։ Հիշում եք երևի կոնսերվատորիայի մեջ։ Իհարկե, իհարկե, աղմուկը, ասացի, սա նպատակային հարցակում է կրթության, մշակույթի բոլոր օջախների վրա եւ օջախներին հարվածելով բնականաբար դու հարվածում ես նաեւ եւ ուսանողներին եւ դասախոսական կազմին եւ ստեղծագործողներին, դու նրանց զրկում ես։ Ես ասեցի, սա քաղաքական որոշում է։ Բացի այդ, արդեն հրապարակվել էր ցուցակ, որ Հայաստանում 27,000 անօրինական սեփականաշնորհում է տեղի ունեցել։ Այսինքն ես հասկացա, որ դրանց մեջ մտնում են գործարանները, գիտական ինստիտուտները, ուրիշ հիմնարկները, մանկապարտեզները, պոլիկլինիկաները, այն ամենը ինչը, չէ, մենք երևի այն ամենը փոքրիկ տոկոսն ենք, մենք տոկոսն ենք կազմում։ Եվ ես ասացի, 27,000-ով դուք արդեն ամեն ինչ որոշել, կայացրել եք, ամեն ինչ արել եք, քննել եք, մնացել էին ուրեմն ստեղծագործական միությունները։ Եվ կոչ արեցի նկարիչներին, ասացի, ես կոչ եմ անում, ոչ մի բան չնստել, չքննարկել նախարարության հետ, որովհետև դատարանի սուրը մեր գլխին պահած, քննարկելու բան չունենք։ Խնդրեմ, հետ կանչեք հայցը, դատական պրոցեսը դադարեցրեք, կարճեք, նստենք, քննարկենք, տեսնենք ինչ եք ուզում մեզ առաջարկել։ Շատ ոգևորված ծափահարություններով ընդունվեց իմ ելույթը, եւ վերջում ուրեմն նկարիչների միությունը որոշում կայացրեց քվեարկությամբ, որ ցանկացած գույք նկարիչների միությունից կարող է օտարվել 2/3 քվեարկությամբ։ Այսինքն համարյա անհնարին բան, որովհետև 1000-ից ավել նկարիչների միության անդամում։ Դրանով վերջացավ մեր համագումարը, մենք ասացինք, մենք կսպասենք, փաստաբանն էլ ներկայացրեց խնդիրները, որ մենք դեռ պետք է արխիվներում աշխատենք եւ տեսնենք ինչ փաստաթղթեր կգտնենք։ Գիտեմ, որ վերջերս մի քանի օր արխիվում աշխատելուց հետո մեր քարտուղարության անդամները եւ մեր փաստաբանը Մեջլումյանը շատ հետաքրքիր եւ կարեւոր փաստաթղթեր են գտել մինչեւ հոկտեմբերի 30-ը։ Այո։ Իրան գտել են փաստաթուղթ մասնավորապես, որտեղ 56 թվին գրված է, որ նկարիչների միությունը, միության շենքը, նկարչի տունը կառուցվելու է Գեղարվեստի ֆոնդի
ուրեմն ոչ, Գեղարվեստի ֆոնդի գումարներով, այսինքն ոչ պետական, Գեղարվեստի ֆոնդը դա Սովետական Միության ժամանակ գոյություններ նկարիչների միություն, որի մեջ մտնում էր Գեղարվեստի ֆոնդ։ Այսինքն նկարների վաճառքից, սուվենիրների վաճառքից կուտակվում էր այդ ֆոնդի գումարները, հասկանալի, որոնք որ մեր սեփականությունն էին, այսինքն փաստացի մենք գտել ենք փաստաթուղթ, որ մեր փողերով է կառուցել նկարիչների շենքը։ Շատ զարմանալի, այդ փաստաթղթերը, էլ ինչ որ փաստաթղթեր են գտել, ժողովների ուրեմն արձանագրություններ, այդ բոլոր փաստաթղթերը անմիջապես ուղարկվել են դատարան։ Եվ ամսի 30-ի դատական վճիռը չի կայացել։ Այո, ես խոսել եմ Մեժլումյանի հետ, հետաձգվել է 15 թվականը, 25 թվականի ապրիլին։ Ինչու առանց որևէ բացատրության, դա այնտեղ ինչ որ բացատրություն կա, որը Կարենը ասաց, որ ոչ մի իրավական հիմք չի այդ բացատրությունը։ Հիմա լավ, ինչու հետաձգվեց ըստ ձեզ, ինչու մինչև 25 թվականը հետաձգվեց։ Ես չեմ կարող ասել, ես կարծում եմ, որ ժամանակեն շահում իոքուտ ձեզ, թե ժամանակեն շահում իոքուտ իրենց, որպեսզի այդ թղթերը կարողանան։ Այ իրենք ով են։ Իրենք պետությունը, այն կառույցը, որը ցանկանում է ձեզանից վերցնել ձեր իսկ գումարներով ստեղծված շենքը։ Այո։ Այո։ Ես կարծում եմ, որ մտածելու առիթ է ստեղծել այդ փաստաթղթերը, մտածելու առիթ են։ Ուրեմն մեր փաստորեն մենք ունենք 3 գույք, որի 3-ի մասով էլ դատական գործեր են գնում։ 3-ն էլ տարբեր դատավորների մոտ։ Շորժան 1-ի մոտ, Ծաղկաձորը 1-ի մոտ, Աբովյան 16-ը մյուսի մոտ։ Ես ուզում եմ հասկանամ, էլի։ Բոլոր պաշտոնյաների կաբինետներում կախված են նկարներ, ճիշտ է։ Ճիշտ է։ Բոլոր դատավորների եւ դատախազների կաբինետում կախված են բնակարաններում։ Այո։ Բոլորի տներում կախված են նկարներ։ Այո։ Եվ բոլորին հայտնի է, որ ի վերջո Հայաստանը, եթե ի վիճակի է ինչ որ մի բանով համաշխարհային մակարդակում ներկայանալ, դա առայժմ արվեստը, մշակույթը, չգիտեմ, արվեստը, այո, մշակույթը, այո, ընդհանրապես։ Ինձ հետաքրիր է, ինչ է, ով է հիմա հերթի, հա, Իմիջայլոց, մի բան էլ, երբ որ դուք եկաք մեր ասուլիսին, մենք ասուլիս արեցինք մի ամիս ու կես առաջ, չէ՞ կարծում։ Այո, այո։ Ստեղծագործական միությունների ղեկավարները ներկա էին, և ուրեմն պարզվեց, որ մեզնից բացի Սև Ամպերը կուտակվել են խուլերի, խուլ եւ համրերի ունեցվածքի վրա եւ քույրերի, այո։ Հիմա ես ուզում եմ ասեմ, ուր են այն մարդու իրավունքների պաշտպանության բոլոր կազմակերպությունները։ Երբ որ ամենախոցելի խմբերին ուրեմն այսօր դրել են այսպիսի հայտարար անելանելի վիճակի մեջ։ Նորից հարցնում եմ պետական ատյաններին, 27,000 գույք եք հայտարարում պաշտոնական, ուրեմն Սիսակ Գաբրիելյանը նիստի ժամանակ հայտարարել է 27,000 գույք։ Այո։ Դուք այդ 27,000 գույքը արդեն զբաղվել եք դրանով, դրանց փաստաթղթերը ստուգել եք, իմացել եք, ասենք թե մանկապարտեզը ոնց է սեփականաշնորվել, որ հիմա այդ շրջանի երեխաները չեն կարող գնան մանկապարտեզ։ Պոլիկլինիկաները ոնց են սեփականաշնորվել։ Հսկայական գործարանները ամբողջ մի թաղամաս Երևանում կա, ոնց որ ցունամիից, երկրաշարժից հետո լինի, բոլոր գործարանները ավերված, թալանված։ Միգուցե հարգելի դատախազության, դատարանների եւ իշխանության ներկայացուցիչներ, միգուցե դրանցով զբաղվեք։ Նկարիչների միությունը 1 օր չի դադարեցնում իր գործունեությունը։ Այո, այո։ Հենց հիմա 2-3 ցուցահանդես կա։ Ուրեմն մեր մոտ հերթեր են 2-3 տարի հետո ցուցադրվելու համար։ Նկարիչների միությունը, երևի այն բացառիկ նկարչի տունը, նկարիչների միությունը, բացառիկ
այսպես ասած հասարակական կազմակերպություններից է, որը անընդհատ ներկայացնում է իր աշխատանքը։ Մեր մոտ անցկացվում են բացի ցուցահանդեսներից մաստեր կլասներ, մեր մոտ անցկացնում են միջազգային մրցույթներ, մեր մոտ կարող են ցուցադրվել ուրիշ երկրներից նկարիչներ, որոնք ցանկանում են ցուցադրվել։ Մենք հրավիրում ենք ուրիշ երկրներից նկարիչներ։ Չնայev եկեք ասենք, որ նկարիչների միությունում աշխատում եւ ստեղծագործում են այնպիսի պրոֆեսիոնալ, այնպիսի նկարիչներ, որոնց հետ շփվելը պարզապես պատիվ պիտի լինի եւ սերունդի համար։ Սերունդը ընդհանրապես ոնց կարողա լինել մշակութային ազգ առանց մշակույթի, գոնե մի հա, որովհետև ես սա կարող եմ համարել մշակութային մտածված ջարդ, հասկանում եք։ Եվ մշակութային, եւ կրթական, այո, նայեք, եւ պատմական, ինչու՞։ Նայեք, հիմա այս ակադեմիական քաղաքը բացարձակ անհասկանալի ինչ որ իդեա է։ Բացարձակ։ Իհարկե, բայց էլի գալիս է սեն մտքին, որ եթե դու բոլոր ինստիտուտները ամբողջ աշխարհում կրթական բարձագույն հաստատությունները գտնվում են քաղաքի կենտրոնական մասում, իհարկե, հիմա դու բոլորին տանում ես, դուք որոշել եք բոլորին տանեք, կուտակեք աշտարակի ճանապարհի վրա մի հատ չոլում, ինչև այնտեղ ծառա, ինչև այդ շենքերը սարքեն, ծառաճի տասնամյակներ կանցնեն։ Պաստորեն մեր Գեղարվեստի ակադեմիան, Իսահակյան փողոց, քաղաքի կենտրոն, քաղցր պատար, կոնսերվատորիան, քաղաքի կենտրոն, եւս քաղցր պատար, համասարան, բժշկական, չգիտեմ, ժող ինստիտուտ, ամբողջը կենտրոնում է, ամբողջը կենտրոնում է, որտեղ կենտրոնացած է երիտասարդական կյանքը, որտեղ երում են։ Չէ, պատկերացեք, եթե երիտասարդությանը դու տանում ես քաղաքից, քաղաքը ինչ վիճակի մեջ է հայտնվում։ Նախ ոնց ես դու դա տեխնիկապես անելու։ Եվ հետո այլ հարց է այստեղ ծագում, ամեն ընտանիք արդյոք ի վիճակի է ամեն առավոտ իր երեխային տրամադրել, իր ուսանողին տրամադրել գումար, որ գնա։ Իսկ դասախոսական կազմը։ Նաև դասախոսական կազմ, դասախոսը իմ տարիքի, իմ տարիքի 60-անցքին դասախոսը, ո՞նց է գնալու հասնի։ Իհարկե, այն դեպքում, երբ որ ես վստահ գիտեմ, որ կոնսերվատորիայի դասախոսը, ամաչում եմ ասեմ, թե ինչքան գումար է ստանում աշխատավարձ, որ նույնիսկ իր տրանսպորտի ծախսերը չի ծախսում, անգամ միջանցք դուրս գալուց այն գումարը։ Իմ երեխան 7 տարի սովորել է երաշտական դպրոցում, ես գիտեմ երաշտության դասատուները ինչքան են ստացել։ Խայտարակություն։ Լավ, հիմա ես ուզում հասկանամ, սա մտածված ջարդ է, ես սա անվանում եմ մշակույթային, այո, ուսումնական, կրթական ջարդ։ Ես էլ ձեզ հետ լրիվ համաձայն եմ։ Ես մի բան էլ պետք է ասեմ, ընդհանրացնեմ։ Մեր երկիրը հիմա էգզիստենցիալ վտանգների մեջ է։ Արցախի կորստից հետո, Արցախի հանձնումից, ասեմ այսպես, Արցախի հանձնումից հետո մեր սահմանները տկլոր են։ Այո։ Գորիս Կապան ճանապարհը հանձնելուց հետո թշնամին նստած է մեր բոլոր բարձունքների վրա։ Սիսիան, Գորիս, Կապան, Մեղրի, Գորիսի այրոպորտում կանգնած ամուսնուս հետ, որը տարիներով թռել է այդ այրոպորտ, Գորիսի չէ, ներողություն, Կապանի, տարիներով թռիչքներ է կատարել Յակ 40-ով Կապանի օդանավակայան, մենք կանգնած էինք, մենք տեսնում էինք ադրբեջանցու պոստը։ Այո, այո, այո։ Այսինքն նրանք Կապան քաղաքի մեջ են, թռիչք ուղին է, այստեղ բլուրն է, բլուրի դոշին կանգնած են Ադրբեջան։ Այս պայմաններում այսպիսի շինարարությունը, հա, ասենք նույն այդ ակադեմիական քաղաքի կամ ընդհանրապես այս խնդիրները արդյոք հիմա առաջնային են, արդյոք առաջնային է նկարիչների միությունը, օրինական է նկարիչների միության շենքը կամ հանգստյան տունը, օրինական կադաստրով նկայական ստացել է, թե չէ, արդյոք հիմա դրա մասին մտածելու ժամանակն է։ Ես կարծում եմ, հիմա ամբողջ ռեսուրսը, երբ որ Ալիևը առավոտից երեկո սպառնում է, որ սա արդեն արևմտյան Ադրբեջան է, որ Երևանը Երևան է, Սևանը Գյուղչա է, ամեն օր այդ բանը լսելով, արդյոք հիմա ժամանակն է ակադեմիական քաղաք կառուցելու։ Իմ կարծիքով հիմա
ամբողջ շինարարական պոտենցիալը, նույնիսկ մասնավորը, պետությունը պետք է կազմակերպի, կառավարությունը պետք է հատուկ հանձնաժողով ստեղծի, օրինակ եմ ասում, հա, հնարավոր է, չէ, ոնց է հիմա Իսպանիայում ամբողջ երկիրը գնացել է Վալենսիան կարգի բերելու, երբ ջրհեղեղից հետո։ Մենք մի փոքրիկ այսպես Վալենսիայի ուրեմն տարածքի չափ պետություն ենք, որը բոլոր կողմերից վտանգի տակ է։ Կառավարությունը պետք է հանձնաժողովներ ստեղծի եւ շինարարական բոլոր կազմակերպությունների վրա պլանային դնի պարտավորություններ, ինչ որ զորամասեր ամրացնելու, պաշտպանական գծերը ամրացնելու, դիտակետերը ամրացնելու, որպիսի եւ լինի եւ առաջի գից պաշտպանական եւ երկրորդ գից եւ երրորդ գից։ Չունենք, դուք արդեն մենք խոսում, հրամատ չունենք, անձրևը երբ գալիս արդեն մենք այդ եղանակի մեջ ենք, այդ երեխաները, զինվորները, բաց երկնքի տակ են, 16 թվի 4-օրյա պատերազմը, որ սկսվեց, մենք այդ օրվանից ամուսնուս հետ անձրևանոցներ էինք կարում եւ մատակարարում եւ անձամբ տանում հասցնում Թալիշ, Մատաղիս, Եղնիկներ եւ այն ժամանակվանից մենք տեսել ենք իրավիճակը։ Այո։ Ինչքան կարելի է կասերվայի ուրեմն տուփերով եւ Պակրիշկայի մեջ հող սաքելը, այո, ո՞նց եք դուք պաշտպանել։ Տեսեք, շատ անգամներ ես փորձում եմ բանակին չանրադառնալ, սահմաններին չանրադառնալ, մտածելով ոչ, շատ սխալ ենք անում, ոչ ենք անդրադառնում։ Մտածելով, որ դա մեր այն թույլ տեղն է, որը թշնամին պիտի չիմանա, մեր բայց եկեք անկեղծ թշնամին մեզանից լավ գիտի, ինչա կատարում։ Կներեք, մեր ճաշասենյակում քանի է տաթորը, դրած էլ գիտի։ Էլ գիտի, այո, այո։ Այնքան իմ կարծիքով հիմա լցված է Հայաստանում տարբեր տեսակի միջազգային հետախուզական եւ թշնամական հետախուզական, ով է դրան հետևում։ Ինչով ես ուզում եմ հարցնեմ, էլի օրինակ ԱԱՑ-ն ինչով է զբաղվում։ Երբ որ ինչ-որ անհայտ կին գնում է եւ մեր զոհված տղաների նկարները ջնջում է։ Եվ այդ կինը ազատ արձակում։ Ո՞վ է ինքը, ինչ ազգության է։ Ո՞վ է իրան ուղարկել, ո՞վ է իրան ֆինանսավորել։ Եվ ինչու, եւ ասեմ, որ այդ կինը հիմա ազատության մեջ է։ Իսկ ես վստահ չեմ, որ դա այդ կինն է։ Դուք վստահ եք։ Հետաքրքիր բան եք ասում։ Ինչու եք մոռանում, որ բոլորովին վերցրեց 2 տարի թե 1 տարի առաջ Ծիծեռնակա Բերդից թուրք բլոգերը, նկար հիշում եք այդ պատմությունը։ Այո։ Երևանի հրապարակից ռեպորտաժներ են անում։ Ո՞նց են մտնում երկիր։ Շատ հանգիստ։ Լավ, թուրքերը հասկացանք։ Մենք մեր առևտրականները թռնում են Թուրքիա։ Թուրքիան գալիս է։ Թուրքիայից գալիս է։ Ադրբեջանը ո՞նց է գալիս։ Բայց ադրբեջանցին ո՞նց է գալիս։ Մենք ունենք հիմա օրինակի համար անթակույց ադրբեջանին ծառայող կերպար, բլոգեր Ռոման Բաղդասարյան 20 թվականից անթակույց ծառայում է ադրբեջանին, ամբողջ ադրբեջանական մամուլը լցված է իր ատելության խոսքով դեպի Արցախ, արցախցիներ եւ այն մարդիկ, որոնք պաշտպանում են Արցախը։ Պատժված է Ռոմանը։ Այդ մարդը հանգիստ Երևանով պտտվում է։ Լավ, մի բան ասեմ ձեզ, հին երևանցի եք, ես նույնպես երևանցի եմ արմատներով։ Բայց մի հատ թասիբով երևանցի չի մնաց է մեր Երևանում։ Լավ, մի հատ թասիբով տղա չկա, այդ լավ չեն կարող պետական մակարդակով գոնե մեր Երևանցին։ Դե մի անգամ չեք հիշում, մեկը տեսավ դրան, անցավ հետևից, մտավ դպրոցի զուգարան ու երկու ժամ զուգարանից դուրս չէր գալի։ Հերիք չի ինքը ունի թիկնապահներ եւ կանչեց ինչ որ մարդկանց, որոնք եկան իրան պաշտպանել։ Տիկին Մուրադյան, մենք կարող ենք շատ երկար խոսել։ Մենք կարող ենք անվերջ խոսել, որովհետեւ ցավը նաեւ այնքան խորքային է, որ դուք ավակ սերունդ եք, ես միջին, որից հետո գալիս եմ երեխան, որ նորից ես ուզում եմ այդ մշակույթը ձեր ստեղծածը, իմ փոքրիկ ինչ որ ներդրումը փոխանցեմ երեխայից եւ թորից հետագայում։ Ես չգիտեմ վաղը ես ինչ պիտի փոխանցեմ։ Ես չգիտեմ ինչ պիտի փոխանցեմ։ Եթե երկրի վարչապետը երիտասարդներին ասում է, խաչքարը կախեցինք վզներիցդ քաշտալով գնացիք, կամ Արարատի մասին էլ մի խոսեք, թե տարել է իր կառավարության շենքում արգած են նկարել պատը։ Արգածն է դրված, այո։ Երբ որ Արարատը միշտ եղել է Հայաստանի եւ հայերի սիմվոլը, ես կարող եմ որպես ՀՀ քաղաքացի ենթադրել, որ երկրի վարչապետը ուժը
առաջին դեմքը կատարում է ադրբեջանցու սրտի պահանջարկը։ Ես կարող եմ ենթադրել։ Ինձ ոչ մեկ չի կարող դա ապացուցել հակառակը։ Խփում են Հայաստանին եւ առաջի հերթին խփում են ամենակարևորին՝ կրթությանը եւ մշակույթը։ Իհարկե։ Իհարկե։ Դե ամեն ինչ անենք, որ դա տեղի չունենա։ Ինչ անենք, լավ, ինչ անենք։ Մենք ես ձեզ եմ հարցում, ինչ անենք, լավ։ Դժվար հարց եք տալի, բոլորը այդ հարցը տալիս են։ Բայց պետք է ցավոք, ցավոք մի բան ասեմ, ցավոք գնում ենք այն բանին, որ գալու ենք հասնենք ընտրություններին եւ պիտի ամեն ինչ անենք, որպեսզի չանցնի այս իշխանությունը։ Տիկին Մուրադյան, լավ, չանցավ այս իշխանությունը, դրանով կարթնանա հենց ձեր բնագավառում եմ ասում, մշակութային գործիչների անտարբերությունը կփոխվի։ Ես մի բան ասեմ, անտարբերություն ատի։ Ես մի բան ասեմ, անտարբերություն չի։ Բա ի՞նչ ասա։ Ուրեմն ես իմ կյանքի փորձով ուսումնասիրում եմ մարդկանց դրամատրությունները, նու նկարիչ եմ, մի քիչ հոգեբանական բաներ եմ ասում։ Մենք մշտական ստրեսների մեջ ենք։ Նայեք, մշտական 16 թվի պատերազմից հետո, որտեղ ոչ ոք չէ, ճիշտ եմ ասում, 16 թվի ապրիլի 2-ը մենք ոչ մեկս չէինք, անսպասելի եղավ մեր զոհերը, հետո իշխանապողությունը, երկրաշարժ ենք ունեցել, մենք էլի պատերազմ ենք ունեցել։ Այո, բայց ինչ որ մի քանի տարի մենք ունեցել ենք շատ թեքիչ, այսպես ասած, կայուն վիճակ, կայուն վիճակ, երբ որ մենք գոնե չէինք մտածում, որ այսօր օրը չենք մտածում, որ հիմա պատերազմ է, հա։ Լավ, 20 թվի պատերազմ, 21 թվին նրանց հարցակում, նորից սեպտեմբերին պատերազմ նրանց հարցակում, 23 թվին ողբերգական Արցախի դատարկումը։ Բացի դրանից մենք ամեն օր ենթարկվում ենք ստրեսների։ Դա առիթ է տալիս լռելու։ Դա հակառակը պիտի բարձրացնի ոգինա։ Ես կարծում եմ, որ մշտական ստրեսներ տանող մարդիկ հոգեբանական ծանր վիճակի մեջ են։ Այսինքն խորագույն չերևացող դեպրեսիայի մեջ է հասարակությունը, խորագույն, որը նախ չգիտի ինչ անի, նախ չի տեսնում ելքեր, ով որ փորձում է ելք փնտրի, ասենք ես շատ մարդ գիտեմ, որ ունեն տղաներ, ուղակի գնփախնում են այն ուր պատահի, հա, ցավոք սրտի հիմա արցախցիների ինչ որ մի ստվար զանգված փախնում են Ռուսաստան, որտեղ հասկանում են հունվարի 1-ից, եթե իրանց այդ մի փոքր գումարը, որ իրանք տալիս էին տանվարձ, որտեղ ուրիշտեղ չեն կարող գնալ, միակ բեզվիզովի, այսպես ասած, տարածքը դա Ռուսաստանն է, որտեղ իրանք ազատ մուտք ունեն։ Հիմա Եվրոպա չեմ կարծում, որ ինչ որ մարդ։ Ինձ մեկ-մեկ զանգում են արցախցիները, ես ախր 20 թվի ծանթատ իրանք օգնում եմ անընդհատ շատ հարցերում, եւ տնտեսական, եւ իրավական, ես իմ ընկերների հետ, օրինակ 20 թվից հետո, երբ որ Քաշաթաղից եւ Քարվաճառից ու Շուշից այսքան մարդ մնաց, 25000 մարդ մնաց այն ժամանակ Հայաստանում, հիմա որ ասում են 110000 մարդ է եկել, դա սխալ թիվ է։ Ոչ, մենք ունենք մոտ 150000 տեղահանված, հայրենազրկված քաղաքացի։ Այո, այո։ Մենք ընկերների հետ, մեր շրջապատի հետ գումար հավաքեցինք, 2 տուն զրոյից սարքեցինք։ Մի 3 տան էլ շինանյութով ենք օգնել։ Օ, այսինքն ինչ որ մարդկանց մենք կարողացանք պահենք Հայաստանում, մի ընտանիքը 6 երեխա ուներ, մեկը 3 երեխա ուներ, մեկը 4 երեխա ուներ, այն ինչ որ պետք է պետությունը աներ, հա, պետությունը այս 4 տարում 20 թվից մինչև 24 թիվը կարող էր մի քանի հատ բնակավայր փոքրիկ կառուցել, օրինակ, բայց տեսեք սնկիպես ոնց են աճում շենքերը, բարձրահարկ, ձեր պատուհանից նայեցի և տեսա այն զարհուրելի, ուրեմն, փոսերը, որոնք փորվել են 4 թե 5 35 հարգանի շենք կառուցելու համար։ Ես ապրում եմ Կիևյան Օրբելի խաչմերուկում։ Այսինքն ես ամեն օր Օրբելի փողոցով։ Եթե այդտեղ Օրբելի փողոցի վրա կառուցվեն այդ շենքերը, սիրելի հայրենակիցներ, այդ շրջաններում ապրողներ, դուք էլ Օրբելի փողոցով չեք կարողանա անցնել, որտեղ
Քիչ են հիմիկվա խցանումները, տասնապատիկ ավելի շատ կլինի։ Դե պատկերացրեք, քանի հատ ասացիք, 5, դե մենք ձեր հետ նոր նայեցինք։ Նոր նայեցինք, 5 հատ 35 հարկանի շենք, ամեն հարկում 4 բնակարան կլինի, դե դուք ծանրությունն ու մասշտաբը պատկերացրեք։ Բա սեյսմակայունությունը։ Այո, դե հենց դա նկատի ունեմ ծանրությունը։ Միթե այդ մարդիկ, որոնք հիմա աշխատում են այդ պրոյեկտների ու շինարարության վրա, մոռացել են 88 թիվը։ Մայրիկս տեսել էր 30-ական թվերին ուժեղ երկրաշարժ, ես տեսել եմ ուժեղագույն երկրաշարժ, այսինքն 30-ականների վերջ, 88, պետք է ենթադրել, որ մի 40-50 տարի հետո մենք չենք, չի բացառվում, որ Հայաստանում լինի ուժեղ երկրաշարժ, ինչի համ, ինչ խղճով, ինչ հույսով է կառուցում 30, նախ ավերել են ամբողջ այդ տարածքը, այդտեղ հսկական անտառ ու այգիներ են։ Մենք խոսում ենք։ Այո, այո։ Զինվորական հոսպիտալներ, եւ ես կարծում եմ, որ դուք պետք է անդրադառնաք այդ հարցին։ Այո, եւ այդ հարցին իհարկե մենք դա մեր ուշադրության կենտրոնում կունենանք։ Ուշադրության կենտրոնում, որտեղ սա ուղղակի կատաստրոֆա է լինելու, սա ողբերգություն է լինելու։ Գիտեք ինչ, Տիկին Մուրադյան, որ բնագավառին հենց նոր, այս մեր 30 րոպեվա ընթացքում մենք ձեռք տվեցինք, այդ բնագավառ այս հենց փշրվեց, գնա։ Մի հատ բնագավառ կա լավ աշխատում։ Ասեք դուգանքները։ Հա, հա։ Երբ մենք անը բոլորը վարորդ են, 4 հոգի ենք, 4-ս էլ վարորդ ենք, դուգանքավոր ստանում։ Դե ինչ վերաբերում է քաղաքացու գրպանին, դա շատ լավ աշխատում։ Ամենալավը դա է աշխատում։ Այո։ Թանկացումները եւ դուգանքները։ Դուք վարորդ եք, մի քիչ զրբազատված եք, գուցե նաեւ չէ, ձեր այլ կերպա, մյուսներն այլ կեր։ Հիմա էլ տրանսպորտի թանկացումն է։ Ես նոր ավտոբուսով եկա ձեր մոտ, որտեվ քաղաքը լավ, մեքենայով չեմ իջնում։ Հնարավոր չի, չէ՞ վարել։ Չէ, հնարավոր չի նույնիսկ կանգնացնել։ Վարել հենց կարող ես գաս անցնես, բայց ես իջնում էի նկարիչների միություն, այնտեղ հնարավոր չի մեքենա կայանել եւ հետո ես ավտոբուսով, այո, լիք ավտոբուսով եկա ձեր մոտ։ Եվ հետո ասում են կարմիր գծերը պիտի օգնեին, որպեսզի կայանա տեղիներ լինել։ Այնքան բան կարմիր չեն, կապույտ են, կարմիրներ կպրծելա, հիմա էլ կապույտով են ներկում, որ մի հատ անձևից մաքրվում է։ Մի քիչ հումոր անենք, որ չխելագա։ Որ մի հատ անձևից էլ մաքրվում է իդեպետ ներկերենք։ Դե ես դա ասում եք, լավ չեն աշխատում, այդ մի համակարգը իրանց մոտ հոյակա աշխատում է։ Հույսով լցվենք, ես հույս ունեմ, որ մենք էլի կհանդիպենք, որովհետև այնքան հաճելի է ինձ ձեզ հետ զրուցելը, որ այնքան ասելիք ունեք, այնքան տեսակ եք, պայքարող տեսակ եք, ինչին կարոտ եմ մնացել։ Ես պայքարող տեսակին կարոտ եմ մնացել, ցավով եմ ասում ձեզ։ Իմ տղաները ինձ ասել են, դու նեգատիվ ես տարածում։ Բոլորովին դուք ճիշտ եք խոսում, եթե ճիշտը ներկայացնում եք, իսկ ճիշտը ցավոք դեռ բացասական սևի մեջ է, պետք է խոսենք, պետք է լուծենք, եթե հիվանդությանը մեջքով կանգնես, հիվանդությունը ինքը իրան չի բուժվի։ Իսկ Հայաստանը հիմա հիվանդ է։ Ես ուզում եմ, ես շատ կուզեի, որ բոլոր լրատվամիջոցները անդրադառնան եւ մշակույթի, եւ կրթության այս հարցերին, որտեվ հիմա կարծես ինչ որ մի հատ լռություն է այսպես կրթական համակարգի ամենտեղ հնագավառում, այլ որ պիտի խլեն եւ այլն, բայց ես կարծում եմ ուղղակի ինչ որ արվում է, հիմա թակուն է արվում։ Հիշեք դուք, որ համակարգած տակից ինչ որ հիշեք, պետք չի թակուն, պետք չի վախենալ։ Հիշեք, մենք չէ, իրանք են հիմա թակուն անում։ Երբ դուք մենք այսօր հանդիպեցինք, դուք առաջին հարցը տվեցիք ինձ, իսկ նայելու են մեր ծրագիրը։ Հասկանում եք, բոլորի մշակույթ։ Գիտեք, եթե ես այսօր կանչեի TikToker, ով բաց հագուստով ինչ որ լալալայ լալալայ կներկայացներ, հաստատ իմ դիտելությունը չգիտեմ ինչքան կլիներ։ Քիչ կնայեն։ Կամ էլ գրեիք, որ ես բաժանվել եմ եւ նորից ամուսնացել եմ, ասենք ջահել ինչ որ տղայ։ Ջահել տղայ։ Դուք հասկանում եք, թող քիչ նայեն, թող որակով նայեն, բայց թող իմ եւ ձեր խոսքը նշանակետին հասնի։ Շնորհակալ եմ, որ հյուրս եղաք։ Ես եմ շնորհակալ։ Ձեզ քաջ առողջություն եւ ստեղծագործական բուրը տարիներ եմ ցանկանում, իսկ մենք կհանդիպենք խոստանալ։